Եվրամիության կողմից ստեղծված Խաղաղապետերի դաշնագիր նախաձեռնությունը այսօր ներկայացրեց Երևան Արևային համայնք ծրագիրը, որի շրջանակում Երևանի բազմաբնակարան բնակելի շենքերում տեղադրվել են ֆոտովոլտային կայաններ, ինչպես նաև արդիականացվել են ներշենքային և բակային լուսավորության համակարգերը։ Էներգաարդյունավետությունն ու կլիմայի հարմար ողականությունը ժամանակակից այն գործիքներն են, որոնք մարդկանց կյանքը կարող են առավել հեշտ ու մատչելի դարձնել։ Այս հարցում Հայաստանն արել է առաջին քայլը 2011 թվականին դառնալով Քաղաքապետերի դաշնագիր նախաձեռնության անդամ։ Այսօր ԵՄ-ի Քաղաքապետերի դաշնագիր Արևելք տարածաշրջանի ղեկավարը Հայաստանում է։ Այս տարածաշրջանը իր մեջ ներառում է Ուկրաինա, Մոլդովա և Բելարուսը, որը տվյալ պահին կասեցված է, և հարավային Կովկասը իր երեք երկրներով՝ Վրաստան, Ադրբեջան և Հայաստան, որտեղ մենք ուրախությամբ գտնվում ենք։ Խաղաղապետերի դաշնագիր ծրագրին կարող են միանալ թիմերը, ներկայացնելով ծրագիր կլիմայի փոփոխության և մեղմացման վերաբերյալ։ Նշում են, որ արդեն իսկ անդամակցողներ եղել են, ինչպես նաև առանձնացվել են հաջողված փորձերը։ Մենք 28 համայնքներից ու հետ աշխատում ենք, իհարկե ունենք հաջողակ համայնքներ, որոնք ակտիվ են մասնակցում, համայնքներ, որոնք դեռևս չեն մշակել իրենց գործողության ծրագրերը։ Ես առավել ակտիվ համայնքներից կթվարկեի Հավանաբար Սպիտակը, Երևանը, Գավառը, Տաշիրը, այս համայնքների հետ մենք շատ ակտիվ ենք աշխատում և իրենց կողմից ժամանակին ծրագրերը մշակվել են և որոշ գործողությունը արդեն իրականացվել են։ Հայաստանում այս ծրագրին մասնակցող 28 համայնքներից 14-ն ակտիվ կերպով համագործակցում են Քաղաքապետերի դաշնագիր Արևելք ծրագրի հետ։ Այսպիսով Երևանում թվով 97 շենքերում տեղադրվել են արևային ֆոտովոլտային կայաններ, այդ թվում նաև Դավթաշեն 3-րդ թաղամասի 7-րդ շենքի տանիքում։ Այստեղ տեղադրվել է արևային ֆոտոլուսային համակարգ, որը ապահովում է շենքի վերելակների էներգիայի ծախսը, միջանցների լուսավորությունը և դրսում 3 լապտեր ամբողջ գիշեր մութ ժամանակ աշխատում է։ Խաղաղապետերի դաշնագիր նախաձեռնությանը միացած համայնքները համաձայնվում են էներգիախնայող և վերականգնվող էներգետիկ ռեսուրսների միջոցով հասնել գազերի արտանետումների նվազեցմանը։ Ընդհանուր տեսլականը մինչև 2030 թվականը արտանետումները կրճատել 30-ից 35%-ով։ Միգուցե այդ առաջընթացը սահմանված թվով առաջ չի գնում, բայց վստահաբար կարող ենք ասել, որ առաջընթաց կա, և այս հարցում մեծ է թիմերի դերը։ Համայնքը, երբ որ հավաքում է որոշակի հարկեր, դրանք հավաքում են պետական բյուջե։ Ոչ միշտ է, որ դրանք ամբողջությամբ թիմերի ձեռքին են լինում։ Արդյունքում համայնքը ֆինանսական լծակներ չունի լրացուցիչ ծրագրերի համար, որոնք նոր հնարավորություններ կստեղծեն։ Սա որպես այդպիսին այս ծրագրի Հայաստանի յուրահատկությունն է։ Այսպիսով Քաղաքապետերի դաշնագիր նախաձեռնությունը համայնքներին հնարավորություն է տալիս էներգաարդյունավետության և էներգիախնայողության վերաբերյալ ծրագրեր մշակել, որոնք հետագայում հնարավորություն կունենան մասնակցել դրամաշնորային ծրագրերի, ստեղծելով նոր ներդրումների, նոր աշխատատեղերի հնարավորություն, միևնույն ժամանակ էկոլոգիապես մաքուր պահելով շրջակա միջավայրը, զերծ մնալ էներգետիկ աղքատությունից և ջերմոցային գազերի արտանետումների ավելացումից։ Շուշանիկ Միսխարյան, Դավիթ Եղիազարյան, Մեդիա Հաբ։